ամիսներ առաջ էր, երբ որ ազգային անվտանգության ծառայությունը մտավ Երևան հիմնադրամ, դուք նաև ձեր ընկախնալսման հայտնի ասուլիսի ժամանակ Ռոբերտ Քոչարյանի անվան հետ կապված կոռուպցիոն սխեմաների մասին խոսեցիք, ինչ փուլում են այդ երկու գործերը։ Երևան հիմնադրամը գործը հիմնավորվել է, որ Երևան հիմնադրամի կողմից մի մասը պատնովել է, մի մասը ոչ արդյունավետ է ծախսվել, մի մասը ոչ նպատակային է ծախսվել, այդ ամբողջական այդ գործի շրջանակներում հիմնավորվել է 1,807,000,000 դրամի կորուստ գումարի, սենց ձևակերպենք, որը վերականգնվել է ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Երևան հիմնադրամի կողմից։ Երևան հիմնադրամի կազմը բոլորին հայտնի է, կա տնորեն, կան խորհրդի անդամներ, դա Երևան հիմնադրամի կողմից։